հերթական հարձակումը Նախիջևանից է լինելու, որովհետև Նախիջևանն է չափազանց շատ զինվում։ Հայաստանի օթային տարածքը ինչով է վտանգված։ Չեղյալ են հայտարարվում այդ տարածքներով թռիչքները։ Իրանը առաջին անգամ օգտագործեց այդքան մեծ հեռավորության վրա բալիստիկ հրթիռներ։ Չոր զուգահեռ իրականությունների մեջ ենք։ Հայաստանում մենք չորս բոլորը պատերազմներ, այն էլ շատ լուրջ հրթիռակոծումներով, էլի, այն էլ բալիստիկ։ Սիրելի բարեկամներ, արդեն ավանդական իմ եւ Վոլոդիա Հովսեփյանի զրույցն է։ Այսօր խոսելու ենք մի քիչ քաղաքականությունից եւ տարածաշրջանից եւ իհարկե նորից օթերից ենք խոսելու, քանի որ անցած հաղորդմանը մենք խոսեցինք ավիացիայից եւ ինչով է զբաղվում Վոլոդիան։ Ողջույն Վոլոդիա ջան։ Ողջույն Նարինե ջան, ողջույն սիրելի հերոստատիտող, էլի ես Նարինեն ձենձենի ենք տվել։ Այո, ես կարծում եմ, որ լրագրողները նաև պետք է իրենց մեկնաբանությամբ ներկայացնեն, թե ինչ է այսօր տեղի ունենում մեր շուրջը, տարածաշրջանում, իսկ խոսքը գնում է մերձավոր արևելքում ռազմական գործողությունների մասին, այդ գործողությունների սրացման և մեր հարևան Իրանը առաջին անգամ օգտագործեց այդքան մեծ հեռավորության վրա բալիստիկ հրթիռներ։ Եվ երբ մենք խոսում էինք, որ դու զբաղվում ես flight radar-ի սարքերով եւ հետեւում ես ուրեմն օթանավերին եւ տարբեր սարքերին, ինձ օրինակ հետաքրքիր է այդ, որ ինչ որ կատարվում է Եմենում, խփեցին, հետո Սիրիայում եւ Իրաքում խփեցին հրթիռներով, դե Պարսկաստանը ասում է, որ ինքը խփում է իսրայելական պետության կողմից, իսրայելի կողմից հովանավորված ահաբեկիչներին, այսինքն նա իր թշնամիներին է ոչնչացնում այդ հրթիռներով։ Իսկ ո՞նց է այդ օթային բաները կարող ենք մենք տեսնել, եւ Հայաստանի օթային տարածքը ինչով է վտանգված, կամ վտանգված է արդյոք։ Մենք կարող ենք տվյալ կայքերով իհարկե տեսնել, որ օդանավակայաններում, այսինքն հետաձգումներ են, ժամանակի շատ ու շատ կտրուկ փոփոխություններ են, ընդհուպ թռիչքներ են չեղյալ հայտարարվում եւ օդանավակայանները թռիչքներ չեն ընդունում, այսինքն գնում են այլ ընտրանքային երկրորդական օդանավակայաններ։ Մեր օթանավակա, ընդհանրապես Հայաստանի օթային տարածքի դեպքում, այստեղ յուրաքանչյուր փոքր բախումն էլ, հարևան կամ երրորդ երկրի փոքր բախումն էլ Հայաստանի օթային տարածքի վրա հնարավոր է մեծ ազդեցություն ունենալ, այսպես ասած հրթիռների համար կարող է տարանցիկ ուղղություն լինել, օրինակ հենց թեկուզ Իրանի, այսինքն հյուսիսային հատվածներում, եթե մեզ մոտիկ ինչ-որ բախումներ կամ չգիտեմ ինչ լինի, բնականաբար մեր այդ հատվածը ընդհանրապես նախ չեղյալ են հայտարարվում այդ տարածքներով թռիչքները, հետո այսինքն օրինակ Խելամիտ երկրներում կամ Ամերիկան ինչ է ասում, թեկուզ իր քաղաքացիներին, բայց ասում է, ասենք, այս տարածքներով աշխատեք սահմանափակել տեղաշարժը կամ ընդհանրապես տեղաշարժ չլինի։ Հիմա էլ Հայաստանի Հանրապետությունը տվյալ դեպքում, եթե իհարկե վտանգ ներկայացնի արդեն Հայաստանի համար, պարտավոր է օթային տրանսպորտի շարժը այդ տարածքներով արգելել, որովհետև մեկ օթանավում, ամենափոքր օթանավում ուղևորատար, քաղաքացիական օթանավում նվազագույնը 100, 120, 130 ուղևոր կայել, չասենք, ասենք երկհարկանի օթանավերի մասին, օրինակ Էմիրատների ավիափոխադրողներն ունեն 5-600 ուղևոր մինչև կա տվյալ օթանավերում, այնպես որ պիտի չկորցնի քաղավիացիան իր զգոնությունը միևնույն ժամանակ հակառակորդային օվկիանոսի վրայով, որ թռնում է։ Կոնկրետ խոսքը տվյալ դեպքում Հայաստանի, այո, նրանք իրենց հերթին, որովհետև օվկիանոսի վրայով եւ մեծ ջրային
համակարգերի վրայով թռիչքները վերահսկում են, հիմնականում արբանյակներն են վերահսկում այս թռիչքները, որովհետև 300-400 կիլոմետր ծածկույթ ունեն այս ADCB սարքերը, ADCC սարքերով են, այսինքն արբանյակներով են արդեն էլի գերճշգրիտ սարքեր են, օվկիանոսների տարածքները, եւ ի դեպ մի հետաքրքիր բան էլ կա, մի քիչ թեմայից շեղվենք, ասենք որ օվկիանոսների վրա ավիամիջանցքները ցերեկը այլ ուղղություն ունեն, գիշերը դի միջանցքները փոխվում են, այսինքն օրինակ 12-ից գիշերը 12-ից մինչև առավոտը 8-ը այլ միջանցքներով են գնում, եւ երեկոյան կամ ցերեկը այլ միջանցքներով են գնում։ Խոսքով սա է սպիսի վտանգ մեզ համար կարող է ներկայացնել, պիտի առնվազն զգոնություն չկորցնել, և բաց դրանից չմոռանանք, որ Իրանը աչք ունի նաև Արցախի թշնամուն հանձնված տարածքներում, գիտենք, որ տերորիստներ հաստատվելու ընտեղից չեն գնացել, և հնարավոր է, որ ինչպես մեր բարբարով ասեմ, թե ինչպես ասեմ, համը հանելու դեպքում հնարավոր է նաև այս կողմերում որոշակի հարվածներ լինեն, սա էլ է իհարկե ենթադրություն, հիմա չպետք է կարչել սրանից և սպասել, թե երբ են ռմբակոծում, բայց հնարավոր է նաև այսպիսի բաներ լինեն, այնպես որ Դե գոնե այս օրերին Իրանի պետք է Իսլամական Հեղափոխության Պահապանների Կորպուսի ռազմածովային ուժերի հրամանատար Ռամազան Զիրահին նախորդիվ ասել էր Ադրբեջանին, որ ավելի շուտ Ադրբեջանը անվանել էր այն երկրների, որոնք ուրեմն Իրանի թշնամիներին են սատարում և ահաբեկիչներին են պահում իրենց տարածքում և երբ պատերազմը եղավ Արցախում, Ադրբեջանը բացահայտ օգտվելով Թուրքիայի ուրեմն սատարումից, այնտեղ տեղակայել էր այդ ահաբեկիչներին։ Եվ շատ հնարավոր է, որ այս ակտերը, որ հիմա իրականացնում է Իրանը, ի դեպ, եթե չգիտեն մեր դիտողները, ուղղակի ասեմ, որ Իրանը ինչպես ներքաշվեց այդ իսրայելական պաշտպանության բանակի հետ պատերազմում, որովհետև Իրանը սատարում է շիիտական Հեզբոլա խմբավորումը և երբ Լիբանանի հարավում այդպիսի արտեռազմական գործողություններ եղան, ինքը ակնհայտ արդեն սկսեց սատարել։ Հետո այդ օվկիանոսի պահը, որ ասեցինք, կարմիր ծովում է, չէ, այդ թեժացումը գնացել, այո, կոչվում է Բակ էլ Մանդեբյան նեղոց այդ տարածքը։ Ինձ օրինակ գիտես ինչ հետաքրքրեց այ անցած զրույցում, ով որ հետևում է մեր այս հաղորդումներում, Վոլոդյան նշեց, որ և օդանավերը կարելի է ֆլայդ ռադարով և ջրային ուրեմն սարքերը, այսինքն նավերը կարելի է հետևել և ոչ զարմանալի էր, ուղղակի կներես մի հատ ասեմ, որ Եմենական այդպիսի խմբավորում կա խուսիտների, ինքը ռազմական էլի, ռազմականացված խմբավորումներ են, իրենք հայտնվեցին ոնց որ ժամանակին մի քանի տարի առաջ մենք լսում էինք Սոմալիի պիրատների մասին, ծովային ուրեմն ահաբեկիչների, պիրատների մասին, մեկ էլ չկար ոչ մի նորություն նման խմբավորումների և ի հայտ եկավ, սկսեցին առևտրային, նույնիսկ ռազմական նավերի վրա հարձակվել և պարզվեց, որ նրանք սատարում են Իրանը։ Հետո պատասխան իհարկե Ամերիկան և Բրիտանիան արդեն հասցրեցին ավիա հարվածներ և հրթիռների հարվածներ։ Այդ մասը ուղղակի ուզում էի նշել, եթե մարդիկ չեն հետևում միջազգային լուրերին, որ պարզ դառնա։ Հիմա ինչ խորը գործողություններ են կատարվում, և մի բան էլ, այդ որ բալիստիկ հրթիռների մասին խոսում ենք, ստեղ շատ լուրջ գործողություններ են կատարվում, այսօր որ խոսում էինք ես ու Վալոդյան, որ պետք է միանանք, ի դեպ ուղղաթիռներ էի տեսնում, ուզում էի հարցնել,
Վոլոդյա, մենք հետևում ենք, թե կամ ասենք մեր ռազմական սայուզնիկը Ռուսաստանը հետևում է այդ բաներին, որովհետև դուք պատասխանի, եթե պատասխանելու բան կա, շարունակեք։ Իհարկե հետևում եմ։ Ավիաբազան է առաջին հերթին հետևում։ Ըստ Իհարկե շատ պայմանագրի ջրով։ մենք գիտեմ, որ պետքա ռուսական կողմը վերահսկի մեր օդային տարածքը։ Այո, զգոնություն կա, միգուցե ինչ-որ պատրաստականության, այսպես ասած, աստիճան կա, իհարկե դա չենք էլ կարող իմանալ, և իմանալու դեպքում էլ իրավունք չունենք հրապարակելու, բայց ամեն դեպքում գիտեմ, ավելի քան վստահ եմ, և գիտեմ, որ իր, այսպես ասած, զգոնությունն է արդեն հաստատել նաև ռուսական ռազմաբազան, և կարծում եմ և հույս ունեմ, որ նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Ուղղակի 1-2 օր առաջ Պակիստանի վրա էլ Պարսկաստանը արդեն հարձակում իրագործել հրթիռային, Այո։ նրա համար երևի այդ օդային միջոցները նաև հետևում են մեր այդ հատվածի տարածքին։ Դե շատ լավ է, որ Իրանը նաև, այսպես ասած, վնասազերծել է Պակիստանի տերորիստական խմբավորումներին, որովհետև Պակիստանը և Ադրբեջանը եղբայր պետություններ են և միմյանց բարոյական աջակցություն են հայտնում պատերազմական Ավելին, իրավիճակում, Պակիստանը միակ երկիրն է, որը Հայաստանի այս Հանրապետությունը ճանաչել չի որպես տեղ։ ճանաչում, այո, և միշտ կողմ է եղել Ադրբեջանի տարածքային, այսպես ասած, ամբողջականությանը, բայց Ավելին, այդ որտեղ իրանք խփել են, ես ավելացնեմ, կոչվում է ուրեմն այդ խմբավորումը սունիտական Ջեյշ ալ-Ադլ, ռազմականացված էլի խմբավորում է, և այդ Պարսկաստանի վրա ուրեմն այսպես ասած խուժանական, հա, ղաչաղների հարձակումներ են իրագործել, երևի արդեն հասցրել են Պարսկաստանին։ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները, ի դեպ, վերապատրաստումներ են անցնում Պակիստանում, Աֆղանստանում։ Ես մի անգամ լրագրողական հնարքներով զրուցեցի մի ադրբեջանցու հետ, որը հատուկ ջոկատային էր, և ամեն ինչ ասաց, որ այնտեղ է վերապատրաստվել, և այլն, որոշ մանրամասներ էլ իհարկե ճշտեցի, դա տարիներ առաջ էր հիմա, բայց ամեն դեպքում ես երկրները Լրագրողական հետաքննություն զսպված, է Իրանում։ այո, պատահական այդ ամեն ինչը եղավ, կոնկրետ հետաքննություն չէի անում, բայց ինչպես ասում են, որսը ձեռքս էր ընկել և որոշեցի նրան հարց ու փորձ անել, այո, դիմակի գործոնը գործի դնելով, մեր մասնագիտության մեջ ընդունված և այլևս Հայաստանում չգործող այդ էլեմենտը գործարկելով, կարողացա որոշակի ինֆորմացիա իմանալ, սա նաև Իրանի զսպվածության կոչն է Ադրբեջանին, Պակիստանի վրա տերորիստներին ոչնչացնելով, Ադրբեջանին է Իրանն ասում, որ կապ չունի, թե քանի օգնող ունես, քանի թիկունք ունես, այսպիսի բաներ էլ կարող են լինել, և սա շատ լավ է, և այն ինչ-որ տեղի Հայաստանի ունենում համար Իսրայել, այո։ այո, լավ է, Իրանը միշտ է, գոնե վերջին տարիներին քանի անգամ է հայտարարել, ինչպես մեր նախորդ զրույցում էլ ասացինք, իհարկե տարածքային ամբողջականությունը չխախտելու մասին։ Այստեղ իհարկե Զանգեզուրի միջանցքի մասին էլ պետք է խոսել, որովհետև Իրանը ասաց, որ թույլ չի տա իր սահմանները փոխել Հայաստանի հետ, և առաջարկեց իր տարածքով, ինչը որ հիմա իրենք օգտագործում են, բայց վերջերս Ալիևը նորից, սկզբում Թուրքիա, հետո նորից Ալիևը հայտարարություններ արեց, հիմա ինձ հետաքրքիր է այս Պակիստանի վրա հրթիռներով հարձակվելը Պարսկաստանի, այսինքն ոչնչացնել ահաբեկիչներին, զգաստացնելու ինչ-որ բան կտա Ադրբեջանին, որովհետև
Դե Ադրբեջանը նաև Իսրայելի հետ համագործակցության մեջ է, անմիջապես թշնամի, բայց այստեղ չի կարելի մոռանալ, որ Ադրբեջանի մեծ եղբայրը Թուրքիանը, ու Թուրքիան առաջարկել է Ռուսաստանին և Իրանին, շատ հետաքրքիր այ, այս լուրի մասին իմիջիայլոց ոչ մի տեղ հայկական լրատվականներում չեմ տեսե, բայց շատ կարևոր է, հա, ինչպես օրինակ կարելի է դիտարկել դա, որովհետև մի հատ այսպես քաոսային իրավիճակ այ ստացվում, Թուրքիան առաջարկել է Ռուսաստանին միավորվել իր հետ, նաև Իրանին, որպեսի քրդական աշխատավոր կուսակցության դեմ, որպես ահաբեկիչներ պայքարեն։ Հիմա շատ հետաքրքիր է, թե Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի պետություն, լինելով Ադրբեջանի մեծ, իրանք են ասում, այդ իրենց խոսքն է, աջակից եղբայրը, նաև մեր վրա հարձակմանը, այստեղ Պարսկաստանը իրեն ինչպես կպահի, որովհետև Ռուսաստանը բազմիցս ցույց է տվել վերջին շրջանում, տարբեր խաղեր է վարում այդ հետ։ Ինչ ես կարծում այս Զանգեզուրի Քանի որ Կուրյանսկի մասին, որ նորից ակտիվանում են? հերթական չգիտեմ ինչ քիրվայություն ասեմ, ես ինչ անվանեմ, չեմ կարող, որովհետև շատ այդպես քաղաքական ուսումնասիրություններ անկեղծ ասած գոնե վերջերս չեմ անում, ամեն դեպքում էլի Հայաստանն է դժողը. Մեկ է, հիմա ինչքան էլ այսպես խաղաղություն հավաքվեն և խոսեն, դա ամենա պրիմիտիվ բաժակաճառն է այն դեպքում, երբ Ադրբեջանը զինվում է, Թուրքիան հետախուզում, Ադրբեջանը զինվում, Թուրքիան հետախուզում, այո, և հենց այս մեր զրույցի ընթացքում էլ այսօր արդեն Թուրքիան բայրագթարով թուրք-իրանական սահմանն է հետախուզում, գիտենք, որ այդ սահմանին շատ են, այսպես ասած, ազգային փոքրամասնություններ և ինչու՞ չէ նաև քրդեր ապրում, բայց օրինակ նախորդ օրերին, այսպես ասած, լուսանկարներն ունեմ, քարտեզի լուսանկարներն իհարկե, ոչ թե բայրագթաների լուսանկարները, որ դրանք Հայաստանի տարածքն են հետախուզում, և վերջերս էլ ես էլի ռեպորտաժ արեցի, զինվում է սիրելի նարինը և Այո, այսօր էլ սկոն հենց ձևերում է։ Նախիջևանի տարածքով, հա, նորից օդանավեր պտտվում, այդ ֆլայթ ռադարը ես էլ եմ անընդհատ նայում, ինչ գիտեմ, որ դու զբաղվում ես, հետաքրքիր էր, բայց Զինվում չգիտեմ, ամեն դեպքում Ադրբեջանը նորից հիմա ես չգիտեմ, ինչ որ վատ մտադրություններ կամ վատ տրամադրելու ցանկություն ամենևին չունեմ, բայց ամեն դեպքում այն ինչ որ էլի սև ամպեր են, այսպես ասած, մեր գլխի մտակում, թե որտեղից կլինի, թե ինչ կլինի, ես հակված եմ ասելու, որ հայրթական հարձակումը Նախիջևանից է լինելու, որովհետև Նախիջևանն է չափազանց շատ զինվում, վերջին, եթե նախկինում Բաքուն է, Ֆիզուլին, Վարանդան, և հատկապես Նախիջևանն ու Գանձակը չափազանց շատ են զինվում, փոխադարձ թռիչքները այս երկու ուղղություններով շատ-շատ են լինում, ամեն օր են լինում, ամեն օր բեռնատար է գնում, սա վատ նշան է։ Այսինքն այդ Ֆիզուլի տարածքը մեկ էլ Արցախը, որ իրանք գրավել են, այդ հատվածները, այդ թվում Լաջինում էին հայտարարում, որ օդանավականն են, այնտեղ ակտիվություն չկա, Նախիջևանի տարածքում է։ Հիմա Նախիջևան տարածքում է, 2 ամիս առաջ այդ հատվածներում է շատ ակտիվություն, հատկապես Ֆիզուլի օդանավակայանը օրական քանի թռիչք էր լինում։ Շատ վտանգավոր է, քանի որ Թուրքիան երկակի խաղեր ինչպես միշտ տանելով, և կրկնում եմ, ՆԱՏՕ-ի անդամ պետություն լինելով, ստացվում է, որ նաև Իսրայելի և այդ թվում ԱՄՆ-ի և Բրիտանիայի գործողությունների մեջ կարող է դեպի Իրան էլի ուղված լինի հարվածները, ոչ միայն մեր, մենք ընդամենը ոտքի տակ ընկած երևի խանգարող հանգամանք ենք այստեղ։ Այո, ու ասեմ, որ Իսրայելում անկախ նրանից պատերազմ է, թե ինչ է, միևնույն ժամանակ շատ պարտաճանաչ Բաքվին իր սպառազինությունն է մատակարարում, էլի
Երեք թե առաջին օրը հիմա չեմ հիշում, որովհետև ամբողջ օրը ստրիչքային աշխարհագրության մեջ եմ, այսպես ասած։ Էլի լուսանկարը կտեղադրենք անպայման այստեղ։ Սիլկվեյ ավիաընկերության օդանավը նորից Իսրայելից, Թել Ավիվից Բաքու թռավ։ Այսինքն, այնտեղ պատերազմ է, բայց իրենք պարտաճանաչ իրենց խոսքի տերն են լինում և սպառազինությունը հավուր պատշաճի տեղ են հասցնում։ Ոչ միայն բնականաբար սպառազինություն, բայց հիմքում սպառազինությունն է։ Այնպես որ այստեղ ինչ-որ խաղաղության մասին խոսել, ես ասել եմ, խաղաղությունն ընդամենը օրինական ճանապարհով թշնամու մուտքն է Հայաստան և օրը Պատերազմի մարդ հաղթել, հարագացում տան համար սեփական պատերազմ։ տան մեջ մարդ մորթել, այո, եթե փակ սահմաններով են այսպիսի դեպքեր գրանցվել, ապա բաց սահմանների դեպքում ինչ է լինելու, կամ Զանգեզուրի միջանցքի դեպքում ինչ է լինելու, ընդամենը պետք է թույլ չտալ եղածնել մեզ հերիքեր, չգիտեմ արդեն, այդ բանաձևերն, այդ ելույթներն, այդ բաժակաճառերը ընդամենը նոր տարվա բաներ են։ Ես ուղղակի որպես ավագ գործընկեր թույլ տվություն քեզնից վերցնեմ, մի քիչ մեկնաբանեմ Արցախի, քանի որ դու օդանավերի բաղուկ ասացիր, որ տեղակայել են Ադրբեջանը, այնտեղ օդանավեր, եւ դրանք ռազմական գործողությունների համար են, ինչ խաղաղության մասին խոսքը։ Ուրեմն, երբ որ այս իշխանությունը եկավ, անընդհատ խոսում էր այն մասին, որ Արցախը բեռ է։ Հիմա Արցախը տվեցին, այսպես ասած, եւ հնչեցրեցին, որ վերջապես ազատվեցին։ Ես ուզում եմ հետ հայացքով մարդկանց հարցնել. ինչից ազատվեցիք։ Արցախը նախ բեռ չէր։ Նա կշռակ հար կարելի էր անվանել, խարիսկ կարելի էր Ի վերջո անվանել, դարպասներ, չէ՞։ դարպասներ, որ կարողանում էինք մենք Համո ոչ միայն Հայաստանը պահել, այլ տարածաշրջանի խաղաղ իրավիճակը պահել, որովհետև հիմա Արցախը վերցնելով Ադրբեջանը, ահաբեկչական այդ խմբավորումներին լցնելով, որովհետև ես կոնկրետ որպես պատերազմի դաշտում եղած, հա, տարածքում եղած մարդ ասեմ, որ ահաբեկիչները տարբեր ազգությամբ, այդ թվում պակիստանցի կամ չգիտեմ, և Այո, տարբեր մահմեդականներ, այսինքն սովորական ադրբեջանցիների նման չէին, երբ որ այդպես նայում ես։ Հիմա այս օրակարգով այն իշխանությունը, հատկապես հիշում եք, որ կհիշես Վոլոդյան ջան, Սասուն Միքայելյանը, որը հիմա երկրապահ ջոկատի ղեկավարն է, հայտարարեց, ոչ մի հարց չկա և կա Արցախից կարևոր հարց. Ոնց կարող էր մարդը իրեն համարելով Արցախի պատերազմի մասնակից նման բան ասել, և 5-6 տարի հետո մենք տեսեք ինչ ունենք, և Հայաստանը փաստացի վտանգի տակ է, որ Սյունիքն էլ կորցնեն, և մենք չգիտենք մեզ ով կպաշտպանի, որովհետև Ռուսաստանը ինքը իր քաղաքականությունն է վարում, միշտ է այդպես վարվել, ոչ միայն Հայաստանի տարածքների հաշվին, այլ նաև ուրեմն սլավոնական ազգերի, հա, Բուլղարիայի հաշվին, չգիտեմ, դե Լեհաստան կա, չգիտեմ, Սերբիա կա, եւ այլն, եւ այլն, զիջելով իրենց տարածքները կամ ներքաշելով այդ պատերազմների մեջ, ինքը իր մեծ տարածքը պահել է, այսինքն այդ խնդիրը ինքը դրել է։ Իսկ մենք ունենալով բնական դաշնակից Իրան, մենք չկարողացանք ձևավորել, և այս իշխանությունը, եթե հիշում եք, հիշում ես, Վոլոդյա, որ Նիկոլ Փաշինյանը իր այդ ցիցկոյության, չգիտեմ, չեմ կարող նորմալ բառերով արտահայտել, վերցրեց հեռախոսային էլ այն երկրում, որտեղ այդ սոցիալական ցանցերն են արգելված, և այլն, գնաց Պարսկաստան սելֆի անելու, և հիմա Դե մենք իրենք ամեն ինչի հետ են սելֆի անում, սկսած չունենք, քուերի հետ, չէ՞։ մենք չունենք Իրանք Իրանի հետ նորմալ քաղաքական դաշտում, միջազգային առումներով, դիվանագիտական առումներով նորմալ հարաբերություններ, և
Միևնույն է, Պարսկաստանը անընդհատ ասում է, որ այդ սահմանը կպահի, կպաշտպանի։ Ինչ էիր ասում, կներես։ Չի չէ, վերջացրի, սելֆիների մասին էի խոսում, հա մի հատ առանձին ծիծաղելի պատմությունը այդ սելֆիներն են իհարկե, այդպես ծաղրի են ենթարկում հայրենիքն ու դաշնակիցներին, և չէ, եկան գուլպաներով, Հայաստանի դրոշի, փողկապներով, աստված գիտի էլ ինչերով, ու այդպես էլ, ինչի մասին է խոսքը, 6 տարի արդեն Facebook-ներով ու ոչ մի դիվանագիտական այո հարաբերություն չստեղծեցին, հենց իրանցիներին հետ էլ խոսում եմ այս վերջերս առիթ ունեցա 3 ժամ ճանապարհ գնալու պարսիկների հետ, իրանցիների հետ, այսպես շատ լավ տրամադրված են Հայաստանի նկատմամբ, և ես վստահ եմ, որ նեղ պահին էլ մեր կողքին կլինեն, բայց մենք իհարկե, այսինքն դա ցանկություն է ընդամենը, ում հետ դիվանագիտական կապեր հաստատես, դավաճաններից ինչ սպասել։ Այս իշխանության և նաև մենք ինչ որ խոսում ենք, հիմնականում ես ասում եմ, որ կա մեկ պատասխանատու, որովհետև ինքն է երկրի ղեկին, Նիկոլ Փաշինյանն է, և այդ խեղկատակությունը ինչպես է անդրադառնում և շարունակում է. Բայց հիշեցնեմ նաև, որ այս օրերին Դավոսում տնտեսական ուրեմն ֆորումն է անցնում, Դավոս 2024, գիտես ինքը ինձ կլանեց, որ Էմանուել Մակրոնը, Ֆրանսիայի նախագահ, և Իսպանիայի վարչապետ Պեդրո Սանչեսը շատ լուրջ բաների մասին խոսեցին, որը մեզ բոլորիս է մտահոգում, ու ինձ համար կլանվեց այն, որ դու երիտասարդ ես, դու այդ խնդիրը չունես, բայց փաստորեն իրենք ուրեմն հետազոտել եմ, և եզրահանգում որ երիտասարդները դեպրեսիվ վիճակի մեջ են, այսինքն չգիտեմ, համացանցն է բոլորին փչացրել երիտասարդներին, թե ինչ, ես կարծում եմ մենք մեր պատերազմից հետո երևի Հայաստանն է այդպես դեպրեսիվ վիճակում, բայց փաստորեն Դավոսի այդ մեծ բեմից դուրս է գալիս, և ասեմ, առաջատար երկրների ղեկավարները նմար բան են ասում, ու բաց են, որ կլիմայի մասին են խոսում, նավթից հրաժարվելու մասին են խոսում, ուրեմն չկառավարվող համացանցի մասին են խոսում, դեպրեսիվ երիտասարդության մասին են խոսում, խնդալում են էլ, որ էտ ասեմ էլի, ես մեր վարչապետ խեղկատակի լավ տեղն է, էնտեղ ինչ-որ էթնիկական ակտ է կատարվում, ինչ-որ, չգիտեմ, կամ քուրմա, կամ չգիտեմ ինչ, գնում ա երկու բջում ա, այդ երկրի մեծերի ճակատին հիմա կադրով կդնեմ, կտեսնեն։ A tua irmã te aia no, na, no Cambarro, Anuri, no Camai, no Cauacá, na Anuri, no Yuyuá, na Warrão, Xinã, Vupan, Quentu, Xinã, Xabau, Aquim, Xinã, Mukikirani, Tsã, Xabaikirani, Tsã, Mukikirani. Awamá, Wananã, Awamá, Wananã, no Marro, no Uai, Uai, Xarai. Հետաքրքիր է, էլի, որ մեր մոտ են գնում են թուղթուգիր նայողի մոտ, իրանք լուրջ մարդիկ, լուրջ բաների մասին են խոսում, այ, այս իրավիճակն է, որ մենք զուգահեռ իրականությունների մեջ ենք, Հայաստանում մենք 4 բոլորը պատերազմներ, այն էլ շատ լուրջ, հրթիռակ օծումներով, էլի, այն էլ բալիստիկ, որը
կառավարվում է արբանյակներով եւ մեր անմիջապես հարևանը այս սենց ակտիվ պատերազմական բանի մեջ է եւ տեսնում ենք թե երկրի մեծ տնտեսական երկրները ինչեր են անում։ Ինչ կուզեիր ավելացնել, Վաղոդյա ջան։ Խոսեցինք համացանցից ու մեր հոգեբանական բարդ վիճակից, ասեմ, որ մեկ տարուց ավելի Facebook-ս փակել եմ եւ այնքան ավելի հանգիստ եմ ապրում, քան որ դա գոյություն ուներ։ Եվ հիմա էլ կողքից երբ լսում եմ այդ Messenger-ի ձայնը, չգիտեմ ինչ է ինձ այդ տեղի ունենում։ Դրա փոխարեն կարդում եմ ավելի ինչ որ, այ դրա պակասն է երևի, որ ստրեսային էս ինչ որ, չգիտեմ, վիճակներում ենք հայտնվել հենց չկարդալու հետևանքով։ Օրական մարդ եթե 10-15 րոպե կարդա, կտեսնի, որ շատ հարցեր ավելի այլ կերպ են լուծ։ Եվ նաև իր ներսի, դրսի հարցերը չեն, ուղղակի չենց այդ չկարդալու հետևանքն է, որ ամեն ինչ այսպես հեշտ հանձնվում է թշնամուն, երկրի գլխին են մարդիկ, որոնք իհարկե ծրագրով եկած մարդիկ, որոնք իրենց ծրագիրը փայլուն են կատարում, բայց մարդիկ մինչև հիմա համոզված են, թե իրենք այսպես դուրս եկան փողոց, արին հեղափոխություն, ու այդ չկարդալն է։ Սիրել այն է ձեր թիկունքի գրադարանից մի երկու գիրք բաժին հանեք։ Ես առաջարկել եմ, մենք շատ մեծ գրադարան ունենք, գիտե։ Ահա շատ բաներ, բայց ուզեցա հարցնեմ, հիմա դու մեծ բանաստեղծ հայոց հպարտություն Հովհաննես Թումանյանի դսեղից ես խոսում, իսկ ձեր մոտ ժողովուրդը ո՞նց է մտածում, էլի համացանցի մեջն են, էլի այդ սուտ ու կեղծված լուրերը չեն դրանք, կայքերն են, մարդկանց են նայում, ինչ են, թե տեղյակ չես։ Դե իմ շրջապատը ես ֆիլտրել եմ, ճիշտն ասած 6 տարի է, որ օր-օրի ֆիլտրում եմ, ամեն օր ֆիլտրում եմ, բայց հիմա էլ առանձնապես շատ շփում չեն ունենում, բայց երկակի խաղեր կան ամեն դեպքում, այսպես ինձ միշտ են ասում, այնտեղ միշտ են անում, ինձ այդ քաղաքական միշկրիվ են տալիս, իրական միշտ հայացքներ ունեն, խիստ ֆիլտրելու ստել կարիք կա։ Այսինքն Սասուն Մանուկ Միքայելյաններ շատ են դեռ, հա, որ կարծում են Արցախից կարևոր բան էլ կար, կամ ասենք այս իրավիճակը չեն գնահատում լուրջ։ Ամեն դեպքում հենց դսեղում Արցախից եկածներ շատ են, արմատներով, հերո արմատներ, օրինակ իմ հին արմատներն էլ են Արցախից, ու լորիում ընդհանրապես շատ են, այդպես չեն խոսում սովորաբար Արցախի մասին, Արցախը կորցնելուց հետո իհարկե հայհոյում են Արցախը հանձնողներին, հա, մենք շատերս չենք խոսում, երևի պետքա վերապրել ես տողը։ Այո, եւ չմոռանանք, որ հենց Թումանյանն էր ասում, որ մենք ներսից ենք փչացած։ Թումանյանի նամակագրությունը ուղղակի, չգիտեմ, դնես մեր օրերի համապատասխանն է։ Թումանյան պիտի կարդալ, բայց ցավոք այսօր իրականությունը Թումանյանին ներկայացնում է որպես գրող Թումանյան, շուն ու կատու գրած Թումանյան, ախր Թումանյանն իր զավակներին հայրենիքին տվեց, ինքն էլ հայրենիքի դարդ ու ցավից սպիտակեց, եւ ցավոք կարող է, չի բացառվում, որ շատ լավ է, որ թանգարան հազարավոր մարդիկ են գալիս Թումանյան ճանաչելու, տարեստարի թիվն ավելի է մեծանում եւ դա ոգեավորիչ է շատ, բայց Թումանյան կարդալու խիստ պակաս կա, խիստ պակաս հայրենիքի մասին, ընդհանրապես հայի մասին, մեզ ճանաչելու մասին կարդալու պակաս կա, եւ այս ամեն ինչը այսպես աղի մկան նման խառնում են ամեն ինչ իրար, ու չկարդացող մարդիկ էլ ծափ են տալիս դրա համար, մի օր սրա գիրկն են վազում, մի օր նրա գիրկն են վազում, ու այդպես են խաղաղասիրություն փորձում համոզել, եւ արդեն այդ տգետ զանգվածն էլ սպասում է այդ խաղաղությանը։
Առաջ մեր ներքի ներսի վախն ու խրտնածությունն էլ պետք է հանենք։ Այ եթե հանենք, մենք կլինենք ավելի ազատ լրագրողի հետ, ավելի ազատ քաղաքական գործչի հետ։ Գնում ես խնդիր լուսաբանելու, ասում ես՝ «Բայ դե լավ էլի, հաճիշտ է, ես կանչել եմ, բայց կլի ես խոսամ ոչ»։ Ասում չէ, չի լինի, բայց եթե դու չխոսես, քո հետինը չխոսի, այն մյուսը չխոսի, այդպես ես խոսեմ ձեր խնդրի մասին, դու պիտի խոսեք, չէ՞, որ կարողանանք դրան լուծում տալ։ Այս ներքին վախերը, այդ չգիտեմ, գործ տալու, էսի ենի Իրանից եկանք, այո, չգիտեմ ուր հասանք, այս ժամանակ ուղղակի վերջանումա, հա, Իրանից եկանք, հասանք այս ամեն ինչին։ Շատ հաճելի է անցնում մեր զրույցները, Վոլոդզյա ջան։ Սիրելի մեր դիտողներ, լավ եղեք, առողջ եղեք, մեկնաբանեք, տեսնենք ձեզ դուր է գալիս այս ձևաչափը։ Կարևորը օր-օրի մի նոր բան, մարդ պետք է ամեն օր մի նոր բան սովորի։ Գոնե մեզ Մենք հետևելով աշխատենք դա մատուցել։ Սիրով պիտի աշխատենք, պիտի պայքարենք լավը հասանելի դարձնելու համար։ Տեսություն, մինչ նոր հանդիպում։ Առայժմ